Ինչպիսին էր Վանաձորնայ շաբաթ, դեպքեր, իրադարձություններ, միջոցառումներ եւ ոչ միայն Վանաձորյան օրերն է եթերում։ Բարև ձեզ։ Վանաձորում անցնող շաբաթվա ընթացքում իրականացվել են սանիտարական մաքրման եւ խոտի հնձման աշխատանքներ։ Քաղաքում տեղադրվել են խոստացված աղբարկղերն ու աղբատուփերը։ Ներկայացնում ենք անդրադարձ կոմունալ սպասարկման ծառայությունների աշխատանքների մասին։ Տարեսկզբից ուժի մեջ մտավ Վանաձորի ավականո կողմից ընդունված որոշումը, համաձայն որի աղբահանության վարձավճարը 1 անձի համար 150 դրամից դարձավ 200 դրամ։ Նպատակը աղբահանության որակի բարելավումն է։ Դա հիմնականում հենց դրա համար էր, որ մենք որոշակի բարելավենք աղբահանության վիճակը, այդ խնդրում նաև աղբամանների ձեռբերումն էր, նոր աղբամանների։ Որոշումից անցել է շուրջ 6 ամիս, իսկ ինչ դրական փոփոխություն է արձանագրվել քաղաքում։ Վանաձորի Տիգրան Մեծ և Միասնիկյան փողոցներում կարելի է տեսնել նոր աղբարկղեր ու նարնջագույն երանգավորումով փոքրիկ աղբատուփեր։ Քաղաքապետարանի կողմից շուրջ 100 աղբարկղի համար մրցույթ հանձեր կացվել դեռևս մարտի 16-ին և 17-ին։ Քաղաքապետարանը նախահաշվով 1 մեծ աղբարկղի գնման և տեղադրման համար տրամադրում էր 100,000 դրամ։ Մրցույթին մասնակցեց 6 կազմակերպություն, 1 աղբամանի պատրաստման համար առաջարկելով 68,940 դրամ հաղթող ճանաչվեց Գումաշեն ՍՊ-ն։ 50 աղբարկղը քաղաքում տեղադրվեց միայն ամիսներ անց։ Փոքր աղբատուփերից յուրաքանչյուրի համար էլ նախահաշվով տրամադրվելու էր 30,000 դրամ։ Մրցույթին մասնակցել էր 3 կազմակերպություն։ Ընտրվել էր MDHSP-ն, ով 1 աղբաման պատրաստելու համար առաջարկել էր 25,860 դրամ։ Մնացած 3 կազմակերպությունը շատ ավելի թանկներ են առաջարկել։ Կունա կազմակերպություն կա, որ 33,000 դրամ առաջարկել, այսինքն հաշվական 30-ից ավել։ Մենք ձեռք ենք բերել 25,800 դրամով։ Մոտարապես 2000 դրամ էլ յուրաքանչյուրի վրա ծախսվել է տեղադրման համար, աշխատակիցներին աշխատավարձ, տրանսպորտային միջոցներ, կարգի բաներ։ Աղբամանների տեղադրման վայրերն ընտրվել են ոչ պատահական սկզբունքով։ Փոխքաղաքապետ Նորիկ Սարդարյանը նշեց, որ աղբամանները տեղադրվել են քաղաքի մարդաշատ վայրերում, միմյանցից մոտ 25 մետր հեռավորության վրա, բայց կան աղբատուփեր իրարից 10 մետր հեռավորության վրա եւս։ Պաճառը բախբաղակների վաճառքի կետերը եւ խանութներն են։ Կանգարներում տեղադրել ենք, ասենք, 2 հատ, կամ ասենք, օրինակ, Մշակույթի պալատի մոտ իրար ավելի մոտ է, որովհետև բնակության հոսք այդտեղ շատ է, բայց հիմնական հեռավորությունը 25 եւ ավելի մետր։ Վանաձորի մաքրությունն ապահովում է 6 սանիտարական կազմակերպություն, վերջինները սպարտավորվում են նաև մաքուր պահել աղբամաններն ու աղբատուփերը։ Նորիկ Սարդարյանը հավելեց, որ աղբատուփերի մաքրությունը կատարվում է յուրաքանչյուր օր առավոտյան այլ աշխատանքներին զուգահեռ։ Հավաքարար է, որը մայթամաքրում է կամ գազոնամաքրում է, և այդ գազոնի հավաքածն ալսնում աղբատուփի մեջ, և աղբատուփից էլ արդեն տեղափոխում են մեքենա, շատ ավել հեշտացված աշխատանք։ Վերջապես այսքան տարի հետո մենք ունեցանք շատ գիրտ, քաղաքագիրտ, այսպես ասած, աղբարտներ։ Ինչ վերաբերում է մաքրության հետևողականությանը, քաղաքապետի տեղակալը նշեց, որ բնակիչներից ոմանք շարունակում են անփույթ և անտարբեր վերաբերմունք ցուցաբերել սեփական քաղաքի նկատմամբ, աղբթափում են աղբարկղերի կողքին, անգամ կենցաղային աղբեն գցում փոքր աղբատուփերի մեջ։ Մեր բնակիչները շատ ավելի կեղտոտում են, քան կարելի ասենք կեղտոտել, ասենք հենց այնպես թափելով ամենտեղ շինարարական ցելաֆոնի տոպրակներ, հետևից անդադ մարդը չի կարող վազել, ասենք առավոտվա կողմն է կատարում այդ մաքրությունը, օրվա ընթացքում մարդիկ կեղտոտում են, և բնականա, որ ասենք ճաշին կամ երեկո անգալող մարդը ավելի շատ կեղտոտ քաղաքատեսնում։ Ես կրկնում եմ այդ միտքը, որ մաքուր քաղաքը նա չէ, որ լավ են մաքրում, այլ նաև որ քիչ են կեղտոտում։ Եվս մեկ ծրագրի շրջանակներում էլ կենտրոնական հատվածի հին աղբատուփերը կհավաքվեն, կվերանորոգվեն և կտեղադրվեն քաղաքի մյուս հատվածներում։ Այն աղբամանները հին, որը հեշտ էր հանելը, արդեն հանված և պայեստավորած են, նրանք, որոնք որ բետոնացված է, նրանց գործը մի քիչ այլ է, վերանորոգման աշխատանքների խնդիր ունենք, ներկելու խնդիր ունենք, և նոր տեղերում տեղադրելու ամրացնելու խնդիր ունենք, այնպես որ ասենք, ասում եմ, դա հնարավոր չէ անձևային պայմաններով, մի մտակավորին դա կանենք։ Վանաձորում նոր աղբատուփեր և աղբամաններ առաջիկայում ևս կտեղադրվեն։ Քաղաքապետի տեղակալը նշեց, որ ևս 20 փոքր աղբատուփ կգնվի և կտեղադրվի քաղաքի մյուս մարդաշատ հատվածներում, իսկ մեծ աղբամաններն արդեն ձեռք են բերվել և առաջիկա օրերին հները կփոխարինվեն նորերով։ Վանաձորի քաղաքապետարանի ենթակայությամբ գործող Նեցուկ-Համայնքային ոչ-առևտրային կազմակերպության աշխատակիցների կողմից անցնող շաբաթվա ընթացքում իրականացվեցին սանիտարական մաքրման աշխատանքներ քաղաքի ողջ տարածքով։ Եղանակային բարենպաստ պայմաններից ելնելով քաղաքի Տիգրան Մեծ, Թումանյան, Մոսկովյան, Դեմիրճյան, Բաղրամյան, Բանյո փողոցներում, Լոռվա և Վազգեն Սարգսյանի անվան հրապարակներում կատարվեցին աղբահանության և խոտի հնձման աշխատանքներ։ Ես քանի օրը եղանակներն արդեն նորմալացել է, ընդհանուր խոտի հնձման է, ծաղկանոցների, քախանի, գազոնների հնձման աշխատանքներն արվում։
Նեցուկի աշխատակիցները մաքրման աշխատանքները իրականացրին նաև Վանաձորի քաղաքապետարանի և Լոռու մարզպետարանի հարակից տարածքում։ Տարածքը աղբակույտերից մաքրելուց ու խոտը հնձելուց բացի մարզպետարանի շենքին գից պուրակում և հարակից տարածքում կատարեցին թփերի ձևավորման աշխատանքներ։ Սպայն քաղաքապետարանի ու մարզպետարանի շրջակայքն ենք թփերը ձևավորում ու կանաչ տարածքները մշակում։ Կազմակերպության տնօրեն Հայկան Բարձումյանը նշեց, որ չնայած բազմաթիվ բարեկարգման աշխատանքներին, քաղաքի բնակիչներից ոմանք դեռ շարունակում են աղբթափել ոչ սահմանված վայրերում, վնասում են քաղաքի տարբեր հատվածներում տեղադրված ծաղիկները։ Ծաղկանոցներում հիմնականում ծաղիկներից պակաս է լա և եղանակային պայմանները չեր բարենպաստ ծաղիկների համար և ժողովուրդն են մի մասը փչացրել։ Հիմնականում ուտի բերվի լրացվի, որտեղ ինչ պակաս է ընթացքում։ Բնակիչներին կուզենայի խնդրեինք, որ մաքուր պահեն քաղաքը, ծաղկանոցները չտրորեն ու շատ իրելնեն։ Հայկան Բարձումյանը հավելեց նաև, որ մաքրման աշխատանքները շարունակվելու են։ Առաջիկա օրերին հնձման աշխատանքներ իրականացվեն Զորավար Անդրանիկ Երևանյան խճուղի փողոցներում։ Պլանավորվում է աշխատանքներն ավարտին հասցնել մինչև ամսվա վերջ։ Վանաձորի արյան փող ներարկման կայանում նախորդ տարիների համեմատ դոնորների թիվը էականորեն չի փոխվել։ Հաստատությունը ունի արյան բավականաչափ բազա և սպասարկում է մարզի բոլոր համայնքների բժշկական հաստատություններին։ Դոնորների միջազգային օրը մեր նկարահանող խումբը ներկա է եղել արյան ստացման գործընթացին։ Լոռու մարզային արյան փող ներարկման կայանում դոնորների միջազգային օրը արյուն հանձնողների թիվը մեծ էր։ Նախ դոնորը կշռվում է, ապա չափվում է նրա ճնշումը, հետո լրացվում դոնորի ձևաթերթն ու ապա անցում կատարվում արյուն հանձնելու բուն գործընթացին։ Արյան փող ներարկման կայանի տնօրեն Սուսաննա Աղաբեկյանը հանգամանալից բացատրեց, թե ինչպես է ընթանում արյան հանձնման գործընթացը և թե ինչպես պետք է պատրաստվել արյուն տալու համար։ Պետք է նախ դրա առաջի օրը յուղոտբաներ կերած չլինի, այդ օրը արյունտալը հարմար է մինչև ժամը 12-ը կամ 1-ը, այդ ժամերին ենք վերցնում, առավոտյան պետք է թեթևակի քաղցրթեի, սուրճ, խմած լինի և գա, գիշերն էլ հանգիստ քնած լինի։ Կշռում ենք, քաշը պետք է լինի նորմալ, հարցաթերթիկ ունենք, որ լրացվում է այդ հարցաթերթիկը, եթե ամեն ինչ համապատասխանում է նորմային վերցնում ենք։ Արյունը հանվեց, թևը կապվում է, իրան սնունդատրվում, քաղցր, նստում է մի քանի րոպե և գնում է արդեն։ Արյուն հանձնելու համար պարզվում է, միայն ցանկությունը բավարար չէ, պետք է համապատասխանեն քաշն ու տարիքը, անցած հիվանդությունները եւ այլն։ Օրինակ կանայք պետք է ունենան 50, իսկ տղամարդիկ 60 կիլոգրամ եւ ավելի քաշ, տարիքային նվազագույն շեմը 18, առավելագույնը 60 տարեկանն է։ Չեն կարող արյուն հանձնել, որոնք ունեցել են սիֆիլիս, որոնք ունեցել են վիճ, վարակ, գեպատիտներ, բենց, դրանք լրիվ հակացուցված են, կան նաև հակացություններ, որ օրինակ կարող է սրտային հիվանդություններ ունեն նրանք, ստամոքսի խոց ունեն, արտասահմանից այդպիսի բաներ ունենք, որ արտասահմանից գալուց հետո, 6 ամսից հետո նոր պետք է արյուն տան, որովհետև նրանք կարող են այնտեղից տարբեր ինֆեկցիաներ բերել, բայց նրանք արյան մեջ դեռ չարտահայտվեն, որպեսզի մենք ստուգելուց հետո խոտանենք, և արդեն դա պատճառ դառնա, որպեսզի վարակենք ուրիշ մարդկանց։ Արյան հանձնումը ոմանք կազմակերպում են բարեգործական հիմունքներով, ոմանք էլ բարբերական դոնորներ են։ Արյան փող ներարկման կայանի տնօրենը նշեց, որ իրենց մոտ արյան բազան բավարար քանակի է։ Խոսեց նաև արյուն տալու առավելությունների մասին։ Արյունատվությունը իհարկե շատ լավ է օրգանիզմի համար։ Տարեկան գոնե 2 անգամ, եթե մարդիկ արյուն տան, նրանց մոտ արյան շրջանառությունը ավելի լավանում, արյունաստեղծ օրգանները գրգռվում են, թարմ էլեմենտներ են արտադրում և մարդ ինքնասպասողությունը ավելի լավ է։ Դոնորից վերցված արյունը անցնում է մի շարք հետազոտություններ։ Առաջինը գենետիկ քննությունն է, որի միջոցով պարզեն դառնում արյան խումբը, ռեզուսը, հայտնաբերվում են հակամարմինները։ Տվում է 2 զուգահեռ ձևով, ստուգում ենք և էրիթրոցիտար գենետիկան և պլազմայի հակամարմինները։ Որպես կանոն հայերի մեջ գերակշռում է երկրորդ դրական արյունը, ինչպես նշեցին մասնագետները, քչաթիվ են հատկապես բացասական արյամբ դոնորները։ Առաջին հետազոտությունից հետո արյունն անցնում է անվտանգության թեստը եւս։ Այստեղ էլ ստուգվում է նմուշարված արյան մեջ հեպատիտի, սիֆիլիսի, բրուցելյոզի, միավի եւ այլ վարակների հնարավոր գոյությունը։ Դրանց առկայության դեպքում արյունը խոտանվում է, իսկ մյուս նմուշները պահվում են հատուկ սառնարաններում -40 ջերմաստիճանի պայմաններում։ Հավելենք նաև, որ Լոռու մարզային արյան փող ներարկման կայանը ստեղծվել է 1950 թվականից և սպասարկում է Լոռու մարզի բոլոր բուժհաստատություններին։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Վանաձորյան օրեր։
Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարությունն իրականացնում է Հայաստանի Հանրապետության մարզերի եւ Երևան քաղաքի գերեզմանատներում հուղարկավորված գործիչների գերեզմանների հաշվառման, արկա ցուցակների լրամշակման եւ ճշգրտման աշխատանքներ։ Մանրամասների մասին առաջարկվող հայտարարության մեջ Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարությունն իրականացնում է Հայաստանի Հանրապետության մարզերի եւ Երևան քաղաքի գերեզմանատներում հուղարկավորված պետության հանդեպ հատուկ ծառայություններ մատուցած քաղաքացիների հասարակական, արվեստի, գիտության, մշակույթի բարձրաստիճան զինվորական գործիչների գերեզմանների հաշվառման, արկա ցուցակների լրամշակման եւ ճշգրտման աշխատանքներ։ Հանգուցյալների հարազատներին խնդրում ենք մինչեւ սույն թվականի հունիսի 20-ը Վանաձորի քաղաքապետարան ներկայացնել արժևորված պետական պարգևների արժանացած եւ մեծ ներդրումներ ունեցած իրախտավորների գործիչների մասին տվյալները, նշելով գործչի անունը, ազգանունը, հայրանունը, ծննդյան եւ մահվան տարեթվերը, գերեզմանի գտնվելու վայրը, գործունեության բնագավառը, ունեցած պարգևները եւ կոչումները։ Հայաստանի Հանրապետության պետական պարգևների եւ պատվավոր կոչումների մասին 2014 թվականի հունիսի 21-ին ընդունված օրենքի համաձայն Հայաստանի Հանրապետության բարձրագույն կոչումը Հայաստանի ազգային հերոս կոչումն է։ Շքանշանները՝ հայրենիքի շքանշանը, Փարքի շքանշանը, Տիգրան Մեծի շքանշանը, Մարտական Խաչ շքանշանը, Սուրբ Վարդան Մամիկոնյանի շքանշանը, Սուրբ Մեսրոպ Մաշտոցի շքանշանը, Պատվո շքանշանը, հայրենիքին մատուցած ծառայությունների համար շքանշանը եւ բարեկամության շքանշանը։ Վանաձորի Շարատալյանի անվան երաժշտական դպրոցում նշվել է հաստատության հիմնադրման 50-ամյակը։ Հոբելյանական միջոցառմանը ներկային եղել իշխանությունների ներկայացուցիչներ, հյուրեր ազգային ժողովից ու մշակույթի նախարարությունից։ Վերջիններս ի դեպ ձեռնունայն չեն եկել։ Իրադարձության մանրամասները առաջարկվող տեսանյութում։ Վանաձորի Էդվարդ Կզարթմյանի անվան երաժշտական դպրոցի մեծ համերգասրահում տեղի ունեցավ Շարատալյանի անվան երաժշտական դպրոցի հիմնադրման 50-ամյակին նվիրված միջոցառում։ Միջոցառմանը ներկային ազգային ժողովի նախագահի տեղակալ Հերմինե Նախտալյանը, Լոռու մարզպետ Արթուրն Ալվանդյանը, Գուգարաստանի առաջնորդ Տեր-Սեպու արքեպիսկոպոս Չուլջյանը, ներկայացուցիչներ մշակույթի նախարարությունից, Լոռու մարզպետանից եւ Վանաձորի քաղաքապետարանից։ Շարատալյանի անվանի երկու երաժշտական դպրոցը հիմնադրվել է 1965 թվականի ՀՍՍ Կուլտուրայի Ինստիտուտի դրամատագրով եւ Էդվարդ Զարթմյանի անմիջական նախաձեռնությամբ Միջոցառման ընթացքում ողջույնի խոսքեր ասացին Լոռու մարզպետ արքեպիսկոպոս Չուլջյանը, մշակույթի նախարարության ներկայացուցիչները, Վանաձորի քաղաքապետարանի աշխատակազմի ղեկավարը։ Շնորհավորելուց հետո դպրոցի ուսուցչական կազմին իրենց բարեխիղճ եւ տեխնաճան աշխատանքի համար հանձնվեցին շնորհակալագրեր, պատվոգրեր ու հուշանվերներ։ Մշակույթի նախարարի հրամանով մշակութային կյանքում մեծ ավանդ ունենալու կապակցությամբ դպրոցի տնօրեն Անահիտ Խանզացյանը պարգևատրվեց ոսկե մեդալով։ Մշակույթի կրթության ոլորտում ունեցած ավանդի, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության Լոռու մարզի Վանաձոր քաղաքի Շարատալյանի անվան երաժշտական դպրոցի հիմնադրման 50-ամյա հոբելյանի արխիվ դպրոցի տնօրեն Անահիտ Խանզացյանին պարգևատրել Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության ոսկե մեդալով։ Մենք բազմաթիվ մրցույթների դափնեկիրներ ունենք, մեր աշակերտներից ոմանք հիմա մեզ մոտ դասավանդում են, ես նշեցի, մի մասը կոնսերվատորիայի ուսանողներ են, մի մասը աշխատում են տարբեր պետական համալսարաններում։ Հնչեցին շնորհավորանքի խոսքեր, հանձնվեցին պատվոգրեր, հերթը դպրոցի սաներինն է։ Վերջիններս հանդիսատեսին ներկայացան լարային դաշնամուրային կատարումներով։ Դպրոցի սաները եւ ուսուցչական կազմը միասին կատարեցին Վանաձոր երգը։ Այն երեխաները, ովքեր հաճախել են երաժշտական դպրոց,
իրենց ճաշակով երաշտական կտրուկ տարբերվում են չհաճախող երեխաներից եւ բնականաբար մեզ համար շատ կարեւոր է երբ որ երեխայի մոտ երաշտական ճաշակը ձևավորվում է հենց երաշտական դպրոցներում իհարկե սա շատ կարեւոր է եւ փորձում ենք ել ավելի շատ երեխաներ ընդգրկենք մեր երաշտական դպրոցներ հիացած եմ այս մթնոլորտով որ դիրում է դպրոցում եւ մեծ գոհունակություն ու հպարտություն զգացի առաջին իսկ պահից երբ մտա դպրոցի շենքը որտեղ կան այսպիսի հրաշալի ավանդույթներ եւ մենք լսեցինք բազմաթիվ դափնեկիրներ փառատոնների հաղթողներ բազմաթիվ գեղարվեստական երաշտական մշակութային միջոցառումների մասնակիցներ որոնք փառք ու պատիվ են բերել դպրոցին եւ շարունակել են ուսուցչական կոլեկտիվում նաեւ իրենց աշխատանքը նաեւ ներկայացրել են մեր ժողովրդին տարբեր երկրներում տարբեր միջազգային մրցույթների եւ փառատոնների ժամանակ Այժմ մարզական ընդդարձից Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժինն ամփոփում է կատարած աշխատանքներն ու առաջիկա անելիքները։ Հաջորդիվ Ընթացիկ տարվա մայիս-հունիս ամիսների ընթացքում համաձայն Վանաձորի քաղաքապետարանի մարզական միջոցառումների օրացուցային պլանի անցկացվել մրցաշարեր եւ բացառաշնություններ մնապայքարային 5 մարզաձևերից, այնը բռնցքամարտ, թմշամարտ, ծամբո, ջուդո եւ ծանրամարտ։ Ապրիլամսից մեկնարկել էր այս մրցաշարերը, ասել որ բավականին ակտիվ մասնակցություն եղավ բոլոր մարզաձևերում, մասնակցեցին մոտ 700-ից ավելի պատանի մարզիկներ։ Որոնք բոլորը հրախուսվեցին քաղաքապետարանի կողմից պատվոգրերով եւ մրցանակներով։ Վանաձորում անցկացվեց սպորտային մարմնամարզության առաջնություն, որին մասնակցեցին նաեւ հյուրեր Վրաստանի Բաթումի քաղաքից։ Համայնքային առաջնություններից բացի վանաձորցի մարզիկները մասնակցեցին նաեւ Եվրոպայի աշխարհի գավաթի առաջնությունների, բռնցքամարտից, սամբոից եւ այլն։ Ասեմ, որ սամբիստներ Տիգրան Կիրակոսյանը, Արսեն Ղազարյանը Եվրոպայի առաջնությունից վերադարձան Արցախի եւ բրոնզե մեդալով։ Մայիս ամսին Տիգրան Կիրակոսյանը նվաճեց արդեն երկրորդ անգամ աշխարհի գավաթը Կազանում կայացած աշխարհի առաջնությանը սամբոյից։ Անցյալ ամիսներին ունեցան ուրեմն խուլ համրերի մշամարտի աշխարհի առաջնության հաղթող եւ ուրախություն մեզ բոլորիս, մեր քաղաքը նույնպես Ռիո 2016-ի կունենա իր մասնակիցը, ուրեմն մեր ատլետ Լիլիթ Հարությունյանը ուրեմն ձեռք բերեց օլիմպիադային մասնակցելու վարկանիշ։ Ուրախություն բոլորիս, հույսով ենք, որ լավ կմասնակցի, լավ մասնակցությունով ետ կվերադառնա։ Եվրոպայի առաջնությանը բռնցքամարտիկներից ունեցել են երկու մասնակից, որոնք ցավոք լավ չեն հանդես եկել առաջնություններում, նշեց Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի պետը։ 4 տարեկան խմբերում անցկացվել մարզական ընտանիք մրցույթի համայնքային փուլը, հունիսի 21-ին հաղթողները կմասնակցեն մարզային փուլին։ Հույսով ենք, որ մեր քաղաքի ինտրանիները մարզային առաջնությանը նույնպես լավ կմասնակցեն և եզրափակիչ փուլը, որը կայանալու է արդեն Ծաղկաձորում, հանրապետության մակարդակով։ Հույսով ենք, որ այդտեղից նույնպես հաղթանակով կվերադառնան։ Ներկայումս ընթանում է քաղաքի շախմատի առաջնությունը, որին մասնակցում է շուրջ 150 շախմատիստ։ Առաջիկա ամիսների ընթացքում նախատեսվում է իրականացնել լողի, հուսակավատ բակային ֆուտբոլի առաջնություններ, օլիմպիական օրվան նվիրված այլ միջոցառումներ նաև հաշմանդամ մարզիկների համար։ Իսկ հոկտեմբեր ամսից սկսած կլինեն խաղային մարզաձևերի առաջնություններ՝ վոլեյբոլից, բասկետբոլից կամ փոֆեն տարվա արդյունքները։ Առաջիկայում սպասվում է պատանիների Եվրոպայի առաջնությունը։ Մեր մարզիկներից ակնկալիքները մեծ են, հավելեց Գևորգ Մացակյանը։ 3 օր առաջ ուրեմն մեր Հովհաննես Մաղաքյանը հունարոմյական ոչից Բաթումում անցկացված խոշոր միջազգային մրցաշարում հաղթող է ճանաչվել եւ մասնակցելու Եվրոպայի առաջնությանը։ Հուսով ենք, մեծ հույսեր ենք կապում Հովհաննես Մաղաքյանի հետ, հուսով ենք, որ նա անպայման պետք է որ մրցանակային տեղով վերադառնա այդ Եվրոպայի առաջնություններից։ Հերմինե Յավրյան, Մհերտ Ադևոսյան, Վանաձորյան օրեր։ 2016 թվականի հունիսի 17-ին հայտարարված ավական ու հերթական նիստը տեղափոխվել է հունիսի 20-ին ժամը 11-ին։ Օրակարգում ներառված է 2 հարց։ Այս եւ այլ թեմաների մասին կխոսենք Վանաձորյան օրերի հաջորդ թողարկումներում։ Հետևեք մեր եթերային ընթացքին։ Ցտեսություն։